Մեկնաբանեմ այսպես. Արամ Զավենի Սարգսյանի կուսակցության թաղապետն է, նաև ներկայ է գտնվել այդ ծեծին ավագանու անդամը Հանրապետություն խմբակցության, ազգանունը չեմ հիշի, որը հանձնաժողովի անդամ է նաև քաղաքապետարանում։ Այնտեղ հավաքվել էր մի բանդա, որը ծեծել է Արտուր Չախոյանին, այո, լկտիության չափ ու սահման արդեն իրենք չեն ճանաչում։ Այն Արամ Զավենի Սարգսյանի ամբողջ թիմը, որ եվրոպական մոդելից է խոսում, նախկին ծեծ ջարդից, հիմա նաև, սիրելի մեր քաղաքացիներին եմ ուզում ցուցադրել այդ ամենը, տեսեք եվրոպական մոդելը Արամ Զավենի Սարգսյանի, դա ծեծ ու ջարդն է, խուլիգանությունն է, բանդայով հարձակվել մեկ անձի վրա եւ ծեծել, իրանք այդպես են եվրոպական մոդելը տեսել, հետեւաբար իրենց ընտրած Եվրոպան խուլիգանությունն է, իրանք այդպես են տեսել։ Հիմա ես նաև պատկան մարմիններին կոչ եմ անում, այնտեղ են գտնվում, խիստ պատժի ենթարկել նման խուլիգանական դրսևորում բերած անձանց, հանձինս թաղապետին, մասիվի թաղապետին, նաև այնտեղ երկու ավագանու անդամ է գտնվել, բացատրություն պետք է տան, նաև այնտեղ ինչու են ներկա գտնվել, շմագի նիստ է, տեղեկացնեմ նաև, որ շմագի նիստին, այո, մենք էլ պետք է ներկա լինեինք, քանի որ այստեղ ՓՄԶ ակցիա կար, մենք եկանք այստեղ, Արտուր Շախոյանը իհարկե գնացել էր փաստորեն շմագի նիստին, նաև երեկվա դեպքերը հայտնի տեսակ, իրենց լկտի պահելաձևը, թաղապետը փողոցային բարբառով հայհոյանքներ է տալիս, պաշտոնատար անձը հայհոյանք է տալիս, տեսակ Վիլեն Գաբրելյանի ճակատագիրը, երբ որ Գյումրիում ընտրությունների ժամանակ հայհոյանք էր հնչեցրել, այդ հայհոյանքի պատճառով զրկվեց մանդատից, այո։ Այո, ես պահանջում եմ, որ թաղապետը հեռացվի, նաև իրավական գործընթաց սկսվի այդ ամենի վերաբերյալ եւ պատասխանատվության ենթարկեն ծեծի համար, նաև որոշ ավագանու անդամներ պատասխանատվություն պետք է կրեն Հանրապետության կուսակցության այնտեղ ներկա գտնվելու եւ տեսանյութերում երևում է, որ հարվածում է Հանրապետության խմբակցության ավագանու անդամներից մեկը նաև Արտուր Չախոյանին, ոստիկանություն այդ տեսանյութերը կարծում եմ կվերցնի եւ քրեական գործ, քրեական վարույթ կհարուցի, սպասենք ընթացքին, իրենց սիրելի Եվրոպան ծեծու ջարդով է սկսում, ինչից խոսում էին նախկին բարքեր, այո, մենք նախկին բարքերին դեմ ենք, մենք բարքերի վերադարձ ասել ենք, որ չի լինելու, բայց իրենք որ խոսում են նախկին բարքերից ու կրկնում են այն բարքերը, ինչի դեմ խոսում էին, շատ ցավալի է, մեր հասարակությունը հիմա թող տեսնի, որ իրենք այդ բարքերի կրողը եղել են թե նախկինում Արամ Զավենի Սարգսյանը, թե նախկինում են կրել, բոլորը տեսել եք շատ-շատ դեպքեր իրենց հետ փոխկապակցված անձանց հետ, թե ինչեր են տեղի ունեցել, հիմա չմանրամասնեմ, սկսած իրենց ներկայացրած հոկտեմբերի 27-ից Տիգրան Նաղդալյանի սպանությունն, ովքեր կազմակերպեցին, նույնիսկ իր եղբոր հետ կապված էր այդ ամեն ինչը, հիշեք նախկին բարքերը, ովքեր են եղել ու եւ ում են մեղադրում։ Այդ նույն մարդիկ են եղել, մեծ մասամբ այս իշխանության հետ համագործակցողներն են, իրենց հռչակել են իբր ընդդիմադիր, բայց իրանք կոալիցիոն գործընկերներն են, ՔՊ-ին եւ ՔՊ-ին իշխանության պահողներն են։ Թաղապետի հետ կապված քննադատություն չեղավ իր հայհոյանքների եւ իր գործողությունների հետ կապված, մեկնաբանվեց, որ նյարդերը տեղիք է տվել, որովհետեւ սուտ տեղեկատվություն է հրապարակվում տևական ժամանակ եւ այս խնդիրը կա։ Ինչ կասեք։ Ես նաև պահանջում եմ Տիգրան Ավինյանը նաև պարտավոր է գնահատական տալ։ Երեկ մի կարճ հարցազրույց դիտեցի, Տիգրան Ավինյանը փորձում էր կարծես արդարացնել հայհոյանքը, բայց մոռացել էր, որ ասում էր վիրավորողներին պետք է վիրավորանքով պատասխանել։ Տիգրան Ավինյան, ես մինչ այս պահը ձեր հորը չեմ վիրավորել, մտածել եմ մեծ մարդ հա, չեմ էլ վիրավորելու ձեր հորը, բայց այդ ձեր հայրը վիրավորել էր մեր Օպելի վարորդներին։ Դուք այսինքն դա ում էիք ասում, վիրավորողներին պիտի, հիմա մեր Օպելի վարորդները պիտի պատասխան տան, այսինքն ձեր հորը վիրավորանքներով, դա էիք ասում, թե այլ բան էիք ասում։ Բա մոռացել եք, որ ձեր հայրն էլ էր վիրավորել Օպելի վարորդներին, ասում էիք պիտի պատասխան տանք։ Ոչ, դուք եթե պաշտոնատար անձ եք, դուք պիտի իրավական գործընթացներով պահանջեք պատասխանատվություն կրեն, եթե հանցանք է գործել անձը, ոչ թե խուլիգանական փողոցային ձեր մաֆիոզ խմբավորումներով, ինչը տեսանք քարոզարշավի ժամանակ, այո, որոշ դեմքեր կային, որ օդիոզ դեմքեր ձեր կողքով քայլում էին, բայց դուք վերագրում էիք այդ անձանց նախկինների հետ, բայց այդ նախկին ընտրակեղծիք կատարողները երևի ձեր կողքով էին շրջում, այն թաղային որոշ անձինք կան, ձեր կողքով էին շրջում եւ ձեզ էին աջակցում։ Այդ նույն անձինք, որոնք ասում էիք նախկինի հետ են փոխկապակցված, ձեր կողքով բոլորս տեսել ենք, թե ովքեր են ձեզ աջակցում։ Լավ եղեք։